Ես ներողություն եմ խնդրելու նախորդ թեմայի ճեղվելու համար, որտեղ չհասցրի նախորդ քննարկման ժամանակ խոսել։ Ես ուզում եմ խոսել մի թեմայից, որը երեկ է հայտ եկել, և երեկ այդ խայտառակ պուրակ են այցելել նոր հայաց հարավային Կովկասին զարգացում համագործակցության հետ կոնֆլիկտային փուլում, ինչ որ անհասկանալի կոնֆերանս է տեղի ունեցել Բաքվում, որտեղ այցելել են ի թիվս այլ մարդկանց Թրկուի Զեյնո Բարանի, հենց Բարանի ամուսին Մեթյու Բրայզան, որը երկար ժամանակ եղել է ԵԱԿ Միսկի համանախագահ, և հստակ Թուրքամետ դիրքորոշումներ է որտեգրել, որի արդյունքները մենք քաղել ենք, ոմն պրոֆեսոր Ուկրաինայից, Տարաս Կուզո, Ադրբեջանից մի շարք այլ մշտապես սնվող նավթադոլարներից մարդիկ, և ես կարծեմ, որ ժամանակն է, որ մեր արտաքին գործերի նախարարությունը սկսի շատ լուրջ զբաղվել սև ցուցակով, այսպես կոչված։ Մենք ժամանակին շատ հանդուրժողական ենք եղել տարբեր մարդկանց նկատմամբ, բայց եվ այդ սև ցուցակը չենք ընդլայնել, և այդ մարդիկ պետք է իմանան, որ նմանատիպ քայլերի դեպքում իրենք Հայաստան ոտք դնելու իրավունք չեն ունենալու և չունեն։ Ես կարծում եմ, այս հարցում Մեթյու Բրայզայի պահվածքի հետ կապված ԱՄՆ պետք է հարտայտի հստակ դիրքորոշումը, մի երկիր, որը Վաշինգտոնի կենտրոնում ունի Վիետնամի և Կորեայի զոհերի նվիրված հուշարձաններ, չի կարող անտարբեր լինել նման պահվածքի նկատմամբ։ Մենք պետք է հստակ դիրքորոշում որդեգրենք նաև այն մարդկանց նկատմամբ, ովքեր կրում են յան ազգանուն և տարբեր երկրներում տարբեր տեսակի փորձագետներ հանդես գալով, որպես անընդհատ ցեղ են շրպրտում Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի վրա, գյուրգինյաններ և մնացածներ, ինչպես նաև ուկրաինացի պաշտոնյաների, նաև այլ երկրների նախագաների նկատմամբ մենք պետք է ունենանք հստակ վերաբերմունք, չթաքցնենք մեր վերաբերմունքը, արտահայտենք մեր դիրքորոշումը կոշտ նոտաների տեսքով, կոշտ արտաքին գործերի նախարարության կողմից և այս խորհրդանի դալիճում կոշտ արտահայտված գնահատականների կողմից, և այո, սև ցուցակը պետք է կազմել, և այդ սև ցուցակը պետք է ընդլայնել օր-օրի բոլոր այն մարդկանց, ովքեր կփորձեն հակահայ դիրքորոշում որդեգրել, այցելել այդ անհասկանալի պուրակները, ժպտալ ցեղասպան Ալիևի դեմքին, և այլն, և այլն։ Ես կարծում եմ, ժամանակն է գործելու, օր առաջ մենք պետք է այս ուղղությամբ քայլեր ձեռնարկենք։ Շնորհակալություն։ Հովիկ Աղազարյան։